Parevtes, Aramidan Hayastani Vedagan Herustadesutyan Yeteri Lureru Hertagan Togargumne, Aysor Yeterov. Aramidan Hayastani Hanrapetutyan Askayin Jogovi 2018 Tavagani Endrutyunneru Hertagan Teknadzun. Damaskos yev Suryagan Kerderu Michev Hamatsaynutyun. Suryan Antamahaderu Tsrakire Verch Kdadze. Inchu Ankliatsinere Hayerun Chen Veratartsner Gilikyan Hayastani Kantsarana. Halep Meknark Dervetsav Sub 40 Mangats Mayregegatsvon Orokutyan Ashghadanknerun. Erdoğan'ı te Trump'ı, ov araçını gızoha pervi. Yerevan'ı meç değe gününe kida joğovneru şarkı. Hıraçıya'ganı ir teknazotiyun araç adıra ze Aramidyan Hayastani Hanrapetutyan Askayin Joğovi 2018 tavagani gayanalik ıntrutyunnerun. Nışenk pur Aramidyan Hayastani Hanrapetutyan Askayin Joğovi 2018 tavagani batkamavori teknazuneru araç adırumı ıskısadze 2018 tavagani pedervar megen. Բատկամավորության տեխնազույն գոմը իրականացված ստորահավաքը գգայանա հատուկ հաստատված ծևաթուղթերու միջոցով։ Տեխնազում պետք է ներգացնենք նագենսակրություն, կորձնեության համարոտ ծրակիր և իր վերապատրաստման վգայականը։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովը գգազմվի Արեմդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անսնակիրն ունենալը բարդացիր է բատկամավորության տեխնազույն համար։ Տեխնադուն իր առաջադրման համար պետք է հավաքե եւ ներգացնե Արեմդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորակրություն։ Ընդրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արեմդյան Հայաստանի հերոսադեսության գայքեցեն։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու աջակցությունը վայելող Սուրիո դեմոկրատական ուժերու բարձր պաշտոնյաները վերջերս այցելած են Դամասկոս, ուր Սուրիո իշխանություններուն հետ քննարկումները հանգեցուցած են հերանգարային համաձայնության։ Ըստ որու, Ռաքխան և Հասակե քաղաքի բնակելի հատվածի մեծ մասը հանձնել Ասադի կառավարության։ Իրանական Մեհեր Նյուզ լրատվական գործակալության թղթակիցը շաբաթ օրը Դամասկոսի մեջ հարցված է Սուրիո խորհրդարանի պատգամավոր Մահեր Մոուկայի այս առիթով։ Հարցին, թե ինչպես կարևորվի այս պայմանագիրը ահապեկչության թեմ պայքարի տեսակետով Մահեր Մոուկայի պատասխանած է, որ Սուրիո դեմոկրատական ուժերու և Դամասկոսի միջև պայմանավորվածությունը կարևոր է, քանի որ այն կհամախմբե բոլոր ընդդիմադիր խումբերու և ծայրահեղական հոսանքներու չանքերը և նախաձեռնությունները։ Այս խումբերը ըստ բառնալիք են Սուրիո բնակչության բոլոր դասերուն և գրոնական համար անխդիր։ Անոնք անարդարացի օրեն կհամարեն, որ մույսները, որոնք իրենց խմբակցության մաս չեն գազմեր, անհավատ են, և այդպիսով իրավունք ունեն իրենց անոնց արյունը թափելու։ Հարցազրույցին ամբողջապես կարող եք կարդալ մեր բարձրագույն գայքեցեն։ Գներգացնենք, սա Հայաստանն է նախագիծի հեղինակներ Հովհաննես Հակոբյանի ու Գարեն Բալայանի պատրաստած ֆիլմը, նվիրված Գիլիկյան Հայաստանի պատմության։ Ֆիլմին մեջ կբարձրացվին պատմական շարք մը կարևոր իրադարձություններ, հատկապես այն, որ 1381 թվականին Իսպանիո Խուան առաջին թագավորը երկու քաղաք նվիրած է Գիլիկյան Հայաստանի վերջին թագավորին։ Պայմանագիրը գենթադրել այդ քաղաքները վերադարձնել թագավորի մահեն հետո։ Նախադեսելով Գիլիկյան Հայաստանի անկումը, հայոց վերջին թագավորը Պետական քանցարանն ի բահ հանձնեց անկլիո թագավորին, մինչև այն բահը, երբ Հայաստանը գրգին անկախություն ցեր կփերե։ Հատկանշանական է 2001 թվականի պրոֆեսոր Սուրեն Այվազյանը թիմազեր անկլիո թագուհի եղիցապետ երկրորդին, հորդորելով Հայաստանին վերադարձնել Գիլիկյան Հայաստանի քանցարանը։ Երևի անկլիացիները մինչև հիմա կհաշվեն, անոր համարալ, թե չեն պատասխանած։ Սուրբ 40 մանգաց մայրեգեղեցվոն օրոգության աշխատանքներում մեկնարկը դրված է։ Առաջին փուլով սկսած է եկեղեցվո և մայր մուտքին օրոգությունը, որու շինարարական աշխատանքները կընթանան մեծ թափով։ Եկեղեցվոն օրոգությունը գվայել է նաև Սուրյական Պետական Փարսաստիճան շրջանակներու ուշադրությունը և անվերաբահ կաչալերանքը։ Սա կվգայե Հալեբի նահանգապետի Հուսեյն Ահմեդի Դիաբի նահանգապետարանի և առնչագից գրասենյակներու պատասխանատուներու այցելությունը եկեղեցվո աշխատավայր։ Ուր շրջակայութեն է ետք նահանգապետը իր կողունակություն արձանագրեց դարված աշխատանքին առիթով և բարձրորեն քնահանեց հայ համայնքին ներդրումը Սուրյական հայրենիքի վերաշինության նվիրական գործին։ Նշենք, որ Սուրբ 40 մանգաց մայր եկեղեցին ավելի քան 500 տարիներով վաղեմություն ունի և Սուրյո հայ համայնքի քոյության ընթացքին կարևոր թերակատարություն ունեցած է։ Ստանիսլավ Դարասովն անդրադարձած է Թուրք-Ամերիկյան հարաբերություններուն մեջ արգախնդիրներուն, չբացառելով, որ այս երկուքին միջև հակասությունները կգրնան ավելի խորանալ։ Հեղինակը մասնավորապես նշած է, որ քիչերը կսպասեին, որ փոխական եկեղեցվո քահանա Անդրու Բրանսոնի պատմությունը ամերիկա-թուրքական հարաբերություններու լարման առիթ կդառնար, քանի որ Թուրք-Ամերիկյան հարաբերություններու մեջ արգամշտական խութերը հաճախ հարթված են թիվանակիտական խողովակներով։ Բայց այս անգամ դեսարանն այլ երբ կզարգանա և Ոշինգտոնը ամենաբարձր մագարտակներով Անկարայի վրա հրապարակային հոգեբանական ճնշում կգործադրե, ըստ բառնալով դարապնույթ պատժամիջոցներով։
Դարասովի խոսքով այս հարցին արչև Թուրքիան եւս համար է մասնավորապես Թուրքիա արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարած է որ Ամերիկան Միացյալ Նահանգներու պետք արդուղար Մայք Բոմպեոյի հետ հերախոսազրույցի ընթացքին հիշեցուցած է գործընկերներուն որ Անկարան չի պատրաստվիր ընդգրկելու որևէ մեկ սպանալիքներուն արչև իսկ օրենքի քերագայությունը կվերապերի բոլորին առանց բացառության Այս տեսանկյունեն հետաքրքրական է Էրդողանի հայտարարությունը, որ սեպտեմբերի 7-ին Իստանբուլի մեջ տեղի պիտի ունենա Սուրիո հարցով համաժողով Ռուսաստանի, Թուրքիո, Գերմանիա և Ֆրանսիայի մասնակցությամբ, որուն Վաշինգտոնը հրավիրված չէ։ Տեհրանի մեջ ևս պիտի գայանա համաժողով, այս անգամ Ռուսաստանի, Թուրքիո և Իրանի մասնակցությամբ, թե ինչ զարգացում կունենան Թուրք-Ամերիկյան հարաբերությունները, դժվար է ասել, փաստ է որ այս երկու հարաբերությունները օր-օրի գվատարանան։ Օգոստոսի 4-ին 10-ը ժամը 7:30-ին Արեմեդյան Հայաստանի քրասենյագեն ներս Երևանի մեջ տեղի պիտի ունենա Արեմեդյան Հայաստանի Հանրապետության շաբաթխորակիրով կիդաժողովներու շարք։ Կիդաժողովի շրջանակներում մեջ պիտի քննարկվին հետևյալ նյութերը. Առաջին՝ Գիլիկյո անկախության հռչակագիրի 98-րդ տարեթարցը, երկրորդ՝ Գիլիկյո ազատագրման պայմանները եւ Գիլիկյան ներգայիս, երրորդ՝ քրավյալ Արեմեդյան Հայաստանի ներգաղարկավիճակը ըստ միջազգային օրենքներուն, չորրորդ՝ Արեմեդյան Հայաստանի Հանրապետությունը որպես ՄԱԳ-ի անդամ, հնարավորություններն ու խոչընդոտները, 5-րդ, Սևրի Խաղաղության Թաշնակիրի 98-րդ տարեթարցը, Սևրի Թաշնակիրն ու քրավյալ Արեմեդյան Հայաստանի դարաշնելու հայության ինքնությունն ու իրավունքները, 6-րդ, Սևրի Խաղաղության Թաշնակիրի 98-րդ տարեթարցը, Սևրի Թաշնակիրը, քրավյալ Արեմեդյան Հայաստանը եւ Արցախը, մուտքն ազատ է, հասցեն Ակատանկեղոս 2-րդ հարկ։ Ինչպես գիտենք, շուտով դեղի պիտի ունենան Արեմեդյան Հայաստանի ազգային ժողովի 2018 թվականի ընտրությունները։ Այդ կապակցությամբ Արեմեդյան Հայաստանի pedagogan հերոստատեսությունը հյուրընկալած է պատգամավորության տեխնազու Դիգին Ռուզաննա Խաչատրյանին։ Բարև ձեզ, Դիգին Ռուզաննա։ Բարև ձեզ, Սիրելի Կարոլինա։ Դիգին Ռուզաննա, որպես Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի ընտրությունների տեխնազու, խնդրում եմ ներկայացեք։ Ես որպես 2018 թվականի նոյեմբերին կայանալիք Արեմեդյան Հայաստանի հանրապետության պատգամավորի տեխնացու եմ։ Ինքս Հայաստանից եմ, ծնվել եմ Հայաստանում, Արեմեդյան Հայաստանից 1915 թվականին գաղթացի ընտանիքում։ Պապս և տատս Արեմեդյան Հայաստանից են։ Ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, այնուհետև հերակա ավարտել եմ ֆինանսատնտեսագիտականը։ Գրում եմ մի շարք հայնասիրական բանաստեղծություններ, Եվ ցանկությունս է որպեսի տեսնել Արեմեդյան Հայաստանը եւ ինձ բախտ վիճակվեց տեսնել Արեմեդյան Հայաստանը։ Թուք արմատներով որտեղից եք, կպատմեք ձեր ընտանիքի մասին։ Արմատներով մենք մշեցինք, պապս եւ տատս մշեցին։ Նրանք 1915 թվականի եղեռնի փրկվածներից են, բայց պապիկիս եղբայրը զոդարձավ այդ ճանապարհին, ցեղասպանվեց։ Ես եղել եմ Արեմեդյան Հայաստանում։ Մուշ, Վան, Այկարին, հիմա որ խոսում ենք Կարինից, Էրզրումից, Կեսարիա, Կայսերի, այսինքն առաջվա, Ադանա, շատ-շատ Արեմեդյան Հայաստանի գրեթե բոլոր քաղաքներում շրջել եմ, հանդիպել եմ շատ-շատ ծպտված հայերի։ Ինչպես ճանոթացաք Արեմեդյան Հայաստանի համագարքի հետ։ Ուրեմն սիրով պատասխանեմ այդ հարցին, դա էլ իրոք շատ լավ հարց էր։ Ես Մուշում հանդիպեցի Ժնևի հյուպատոս պարոն Սիմոն Դարոնյանին։ Սկզբից չիմացա, որ Սիմոն Դարոնյանը հայ էր, դե քանի որ ինքը խոսում էր թուրքերեն, մի քանի լեզուներ էր տիրապետում։ Ես հարց ինքը շատ նման էր հայի, կապուտաչա, գեղեցիկ դեմքով։ Հարց տվեցի, որ կարող է ձեր արմատների մեջ լինեն հայ։ Ինքը ժպտաց, ասեց, այո, ես հայ եմ։ Մենք ողջագրվեցինք, խոսեցինք, Եվ այդպես մեր ծանոթությունը սկսվեց ավելի մոտիկանալ, քանի որ պարոն Սիմոն Դարոնյանը ավելի լավ էր տիրապետում այդ հայոց պատմությանը, քան թե ես, նա սկսեց պատմել Արեմեդյան Հայաստանի պատմությունը, ես ճիշտ ասած հուզվեցի եւ ցանկություն հայտնեցի, որպեսզի ինքս էլ դառնամ Արեմեդյան Հայաստանի հանրապետության քաղաքացի։ Եվ դարձա։ Կարող եմ ցույց տալ այսպես Արեմեդյան Հայաստանի քաղաքացիության քարտը եւ սա էլ ինքնությունը հաստատող սերտիֆիկատը։ Ինչպես պատահեց, որ ցանկացաք դիմել Արեմեդյան Հայաստանի ազգության եւ քաղաքացիության համար։ Ես ցանկություն ինքս ցանկություն հայտնեցի, կարոլին ջան, որ որպեսի դառնամ Արեմեդյան Հայաստանի քաղաքացի,
քանի որ արմատներս այնտեղից էին, ես ինքս էլ ցանկություն հայտնեցի, որ անպայման պետք է դառնամ Արևմտյան Հայաստանի քաղաքացի եւ ունեցա այդ ինքարտը եւ անձը հաստատող այդ սերտիֆիկատը։ Ցանկությունս էր, որպեսի Արևմտյան Հայաստանում այդքան շրջելուց հետո ունենա ծպտված հայերի ինքնությունը պարզեի, թե ովքեր են այնտեղ հայեր, ինչ որտեղ ինչ քանակությամբ հայեր կան, քանի որ այնտեղի ապրող ծպտված հայերը բոլորը խոսում են կամ թուրքեր են, կամ քրդեր են։ Ինչու եք ցանկանում ձեր տեխնազությունը առաջարկել եւ ինչ ծրագիր ունեք։ Ես որպես տեխնազու եմ եւ իմ երազանքն է որպեսի տեսնել ազատ անկախ Հայաստանը, Արևմտյան Հայաստանը եւ այդ Հայաստանում ծպտված հայերի ինքնությունը պարզել եւ այնտեղ որտեղ ծպտված հայերն են ապրում, ճիշտ է, մենք Կոստանդինապոլիսում ունենք եկեղեցիներում դպրոցներ, այնտեղի հայերի երեխաները հաճախում են այդ դպրոցներում, սովորում են հայերեն, բայց խոսքի Էրզրումում, Մուշում, Վանում, Դիարբեքիր, մեր նախկին Տիգրանակետ, այնտեղ չկան դպրոցներ եւ իմ ցանկությունն է որպես այնտեղ ծպտալ հայերի ինքնությունը հանել եւ փոքրիկ դպրոցիմներ 2-3 ժամով, որպեսի մեծահասակները սովորեն հայերեն, իսկ փոքրիկները տարաճանաչ լինեն մեր Մեսրոպյան տարերին։ Իմ ցանկությունն է դա։ Ինչ կցանկանայիք ավելցնել Լինի Խաչատրյան գոց ժողովրդին։ Ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին, մանավանդ Հայաստանի հայերին, որպեսի բոլորը դառնան Արևմտյան Հայաստանի քաղաքացի, որպեսի մենք ճանաչենք մեր արմատները, մեր ինքնությունը, տեր կանգնենք մեր հողերին, մեր կորցրած արժեքներին եւ այդ հայերը մասնակցեն 2018 թվականի նոյեմբերին կայանալիք պաշտոնական ազգային ժողովի ընտրություններին։ Շնորհակալություն այս հաճելի հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, որ ինձ հրավիրել եք եւ ես հաճույքով եկա Արևմտյան Հայաստան եւ մասնակցեցի ձեր հաղորդմանը։ Շատ շնորհակալ եմ։ Այսօրվա համար նախադեպս ենք այսքանը։ Հաճորդին ցեզի կներկայացնենք համշենա հայերեն աշխարհականացի հազագործությունը։Սաուլովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։